Այդ փաստաթուղթը թե ինչ ձև կստանա, ես ոչ Կասանդրան եմ, ոչ էլ մեկ այլ գուշակ, բայց ես կարող եմ ասեմ, այդ փաստաթուղթը երբեք ու երբեք չի նպաստի, որ Թուրքիայի դերակատարումը մեր տարածաշրջանում ավելի հզորանա, որովհետև դա բացարձակապես չի բխում աշխարհակաղակական այն իրավիճակից, որում հայտնվել է Հայաստանը, նույն Ռուսաստանը, դա ակնհայտ է, բայց դրա հետ մեկտեղ ամենադժվար խնդիրը դա նա է, որ այն էֆորիկ վիճակը, որում այսօր Ադրբեջանն ու Թուրքիան է, որ իրենց առանց ավելորդ ուրեմն վտանգավոր հետևանքների իջեցնել մայր ցամաքի վրա, որ նոր իրավիճակի նոր սրում չլինի, որովհետև իրավիճակի սրումը մեր տարածաշրջանում դա այն խնդիրներից է, որը հավաքական արևմուտքը իդեմս Միացյալ Նահանգների և Մեծ Բրիտանիայի, ինչու չէ իրենց աշխեք Թուրքիայի հետ միասին, այսօր օրակարգային թիվ 1 խնդիրն են համարում մեր տարածաշրջանում, մեր տարածաշրջանում։ Համեցեք հարցնեք, եթե ուզում հաստատության առաջնային կայացքի։ Դուք ասացիք 9 միլիարդի մասին պետք է բացատրել ժողովրդին։ Պետական պարտքը, հա, հատել արդեն 9 միլիարդի շեմ։ Ոչ, չէ, ակնհայտ է, ոչ, չէ, չէ, ես հասկանում եմ, այդ կրոնը կրողները խոզի միշտ չեն ուծի, հանդիպակաց հարստան, ինչով զարգացնել, փող չունեն, չունեն, շատ ծանր վիճակում է հայտնվել այսօր ամբողջ ազգաբնակչությունը, բանը ասել է նրան, որ համաշխարհային բանկը, որը երբեք ու երբեք չես ասի, որ առանձնահատուկ ուրեմն ջերմությամբ է տրամադրված համապատասխան երկրների հանդեպ, 2021 թվականի գարնանը հենց վերլուծություն էր ուրեմն հրապարակել, որը կա, իդեպ իմ վերջի օդվածում հղումը այդ վերլուծության կա, ուր գրել էր, որ Հայաստանի Հանրապետությունում ամեն երկրորդ մարդը այս պահի դրությամբ 20 թվականի արդյունքներով աղքատ է, ամեն երկրորդ մարդը, հիմա այս պարագայում դա էլ քաղաքական հնարք է, ուրեմն ամեն ինչից խոսում են, բացի այդ մայր խնդիրներից, խոսում են քարտեզը այս գյուղը շրջանցի թե չի շրջանցի, խոսում են ուրեմն 1920-ական թվականների քարտեզ կլինի, թե 76, 78 կամ 82 կամ 91, դա ինչ խոսք շատ կարևոր է, բայց դրանք հիմնականում այս փուլով նպատակ են հետապնդում շեղել ժողովրդի ուշադրությունը, մինչդեռ ժողովուրդը ավաղ ոտքերով է իր ընտրությունը կատարում, 9 ամիսների ընթացքում միայն օթային ուրեմն փոխադրամիջոցներով Հայաստանից մեկնածների և Հայաստան ժամանածների սալդոն 100,000 մարդը անցնում է, այսինքն 100,000-ով ավելի շատ մարդ է մեկնել, քան եկել, դա չհաշված ցամաքային ուրեմն ելքու մուտքը, որովհետև մենք ձեզ հետ շատ լավ գիտենք, որ Վրաստանով, ավտոբուսներով, լեպ-լեցուն ընտանիքներով գնում են, ինչի ավտոբուսները, որտև շատ ավելի էժան է, քան օդանավերով։ Ահա ես վիճակն է, ես վիճակում նույս եմ կրկնում, ելակետ կարող էր լինել, ելակետ լիներ, ընդդիմության այդ հայտարարությունը, ելակետ ինչի համար, կոնսոլիդացիայի համար տեսակետից մեկ, և երկրորդը, որ միգուցե իր կարևորությամբ չի զիջում առաջինին,
արդեն բանակցող կողմերին, տվյալ դեպքում Ադրբեջան, Թուրքիան, դե դա մի միավորի քաղաքական մի կողմից եւ Ռուսաստանին պարզ կլիներ, որ այս հարցերի, այս գնահատման շուրջ կա կոնսոլիդացիա ամբողջ հայ ժողովրդի մոտ, որ արդեն այնպես չի, որ Նիկոլը ավելի շատ ձայն է ստացել, լսենք Նիկոլն ինչ է ասում, սա հայ ժողովրդն է ասում անգամ այն պայմաններում, երբ անջրպետը ընդդիմություն Փաշինյան և երրորդ Վևերի մասին չենք խոսում, պետք է անպայման շեշտել, և 51% ազգաբնակչությունը, որը հիասթափված է հավասարապես թե ընդդիմությունից և թե ուրեմն Փաշինյանից, ուստի չի գնում ընտրությունների, որ այս հարցում կա կոնսոլիդացիա, և բնականաբար գիտակցելով, որ կա կոնսոլիդացիա, համապատասխան հետևություններ կանեին մի կողմից թուրք ազերինները, մյուս կողմից նաև հաշվի կառնվեր մեր ռազմաքաղաքական բարեկամ Ռուսաստանի կողմից, այսինքն Թուրքիային և ազերիներին չէր հաջողվի այնպիսի առաջարկներով հանդես գալ, որոնք կհակասեն հայ ժողովրդի միասնական կամքին, որը արտահայտված է այդ հայտարարության մեջ։ Իսկ Նիկոլը հարկադրված է դա արել, որտեղ դա ընդունման պարագայում բնականաբար նա չէր կարողանա գլուխը կախ ընդունել այն